Այսօր Հայաստանի Հանրապետության անկախությունը, պետականությունը ինչ մարտահրավերների ու սպառնալիքների առջև է կանգնած։ Խոսելու շատ սիր չունեմ այսօր, որտեղ այդքան ցավ և դարաբանք և հիասթափություն և գերձավորություն գա մեր մեջ, որ պիտի դուրս գա այսօր 33 տարի անց այն մեծ հանրաքվեից, այս ժողովրդական մեծ ժայթքումից հետո, երբ մեր ժողովուրդը ասաց այո իրական պետականության, իրական ինքնիշխանության և անկախության։ Եվ 33 տարի մենք ունեցել ենք մեր վաստակը, մեր նվաճումները, Բերգրանքի մեր բահերը, բայց չենք կարողացել գտնել այդ ազգային բանացեր, որ բահենք այն։ Անձնականը, հատվածականը, գուսակցականը, նախագահականը գերագայել է ազգայինի և պետականի նկատմամբ։ Եվ մարտահրավերը մեր մեջ է, անհնար ոչ մի բան չգա, արժանապատվություն հետ բերել, հայրենիք հետ բերել, ինտեգրալություն, այսինքն անգեղծություն և քաղաքացիականություն հետ բերել մեր ժողովրդին։ 33 տարի է և մեր պատմությունը շարունակվում է, այստեղ ամփոփված են մեր հերոսները, նրանք ովքեր դվեցին իրենց գյանքը, իրենց ամեն ինչը, ոչ թե վասն ոչինչի, այլ իզուր դեղը, այլ նպատակի հայրենիքի համար։ Եվ դա մենք պիտի իմաստավորենք, մեզ փոխելով վերից վար, ձախից աջ, իշխանությունից ընդդիմություն, և կամ շարունակել այս հորձանուտի մեջ։ Սա նորություն չէ, գաղտնիք չէ, բոլորիս մոտ գա այդ ցավը, այդ դենչանքը, որ մենք ապրենք իրապես իրավական, իրապես անկախ, ոչ թե հրեդորաբար ինքնիշխան Հայաստանի Հանրապետությունում, այլ իրապես անանցնական, ամենաբատկան Հայաստանի Հանրապետությունում։ Դա է մեր գործելու հրահանգը, այսօրվա իմաստը, և մեր հնարավորություն, օրհնանքը, մեր սերունդի վերջի շանսը։